ohne Sache. Das ist nur ein Kistage, mein Dacher. Der Tapovici. Du Mörder, oder? Ich werde sehr ruhig. Ohne Sache, das kann ich schon machen, oder? Իպրդուել հիվանդ էր, ա, որ կեզ ուղարկեցինք մայրական խնամքի։ Հե, ալամ, երբ ես գալու զորամասը։ Վաղը բարին ընդեղ։ Կգաս զորամաս, ես կեզ ընդեղ կմշակեմ։ Ես պետք է խելքը դրել ես այդ թափթփուկի հետ։ Ինչ ես իջե դրա մակարդակին գարիկ։ Ընկերուդ նեղացրել էին, գայր ինձ ասեր գարիկ։ Պակաս կլուծե այդ հարցը։ Ոչ մի կերպ։ Դե ոչ մի կերպը կարում եք ասենք։ Ծնողներդ տեսել ես։ Իմ ծնողները Ռուսաստանում են ապրում, պարոն Գնդապետ։ Այստեղ բարեկամ բան չունես, որ կուզենայր տեսնել։ Ոչ մի կերպ, Երևանում չեն ապրում։ Ընկեր է չունես։ Ոչ մի կերպ։ Ապիշնում էի ներքև, որ